Դուք Թուրքիայում սովորելու ժամանակ, այսպես ասած, ֆելոշիփի շրջանակներում ազգությամբ թուրքերի հետ շփվել եք, թե ոչ։ Շնորհակալություն, Քաղաքացիական պայմանագիր խմբակցության հարգելի անդամներ։ Ես խնդրում եմ, շատ տհաճ հարցեր կարող են հնչել, տեղից մի արձագանքեք, նորմալ է։ Պարոն Դավթյան, շնորհակալ եմ ձեր հարցի համար։ Մի փոքրիկ ուղղում, ես Թուրքիայում չեմ սովորել, ես Թուրքիայում 5 ամիս Հրանտ Դինքի հիմնադրամի ծրագրի շրջանակներում անցկացրել եմ հետազոտություն։ Հարցրեցիք թուրքերի հետ շփվել եմ թե չէ, ես թուրքերի հետ շփվել եմ նախ 2010-ից 11 թվականներին, երբ որ ես սովորում էի Լոնդոնում, որովհետև երբ որ ես սովորում էի Լոնդոնում, մեր կուրսում բազմաթիվ ազգերի ներկայացուցիչներ կային եւ այդ թվում կարծեմ մի հոգի Թուրքիայից կար։ Երբ որ ես Լեհաստանում էի սովորում, այնտեղ էլ Թուրքիայից ներկայացուցիչ կար։ Թուրքիայի հետ շփվել եմ ես վերջերս, որովհետև Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի շրջանակներում Հայաստանի հատուկ ներկայացուցիչն էի եւ համաձայնեք տարօրինակ կլիներ, որ չշփվեի թուրքերի հետ այդ գործընթացում։ Շատ աբսուրդային կլիներ նույնիսկ։ Սա է, ես թուրքերի հետ շփվել եմ տարբեր տեղեր, որտեղ իրենց տեսել եմ։ Իսկ դուք։ Իսկ դուք տեղից արձագանքելու իրավունք ունեք։ Իմ հարցը վերաբերում էր շատ հստակ։ Ինձ չի հետաքրքրում որտեղ եք սովորել, ում հետ եք քննարկել։ Թուրքիայում ֆելոշիպ անցկացնելու ժամանակ դուք ազգությամբ թուրքերի հետ շփվել եք, թե ոչ։ Բայց ինչ որ մասը պարզ չէր իմ ասացի։ Այո,